Մենք հիմա գտնվում ենք ֆիզիկայի ֆակուլտետի Պիդմարանի ֆիզիկայի ամբիոնի էլեկտրոնային մանրադիտության եւ էլեկտրոնագրության լաբորատորիայում։ Լաբորատորիան բացառիկ լաբորատորիա է, նույնիսկ ժամանակին իր ունեցած ձեռբերումներով սովետական միությունում հայտնի լաբորատորիա է։ Այնտեղ այսօր մենք ունենք ճապոնական մանրադիտակ եւ ունենք էլեկտրոնագրիչ, որոնց միջոցով իրականացվում են ուսումնասիրություններ տարբեր կառուցվածքների հետ կապված։ Այդ մանրադիտակը ժամանակին սպասարկում էր նաև ըստ անհրաժեշտության համալսարանի կենսաբանության ֆակուլտետին, որտեղ պատրաստված նմուշները մանրադիտակով կենսաբանական հետազոտություններ էին անցնում։ Մանրադիտակը թույլ է տալիս պարզել ունեցած տարբեր տիպի բյուրեղային կառուցվածքներում առկա արատները, ուսումնասիրել ամենատարբեր, ինչպես ասացի, կենսաբանական օբյեկտներ։ Էլեկտրոնային գրիչը օգտագործվում է նորից էլեկտրոնային դիֆրակտային պատկերների ստացման և դրանց միջոցով տարբեր տիպի արատների հետազոտման համար, որոնք կարևոր են բյուրեղների կատարելության հարցի պարզաբանման առումով, հետևաբար նաև այդ բյուրեղների կիրառական հնարավորությունների բացահայտման առումով։ Ներկայումս մենք ուսումնասիրություններ ենք փորձելու իրականացնենք արդեն նանո օբյեկտների վերաբերյալ, որոնք այսօր շատ լայն կիրառական հեռանկարներ են բացում, և հուսով ենք, որ այդպիսի ուսումնասիրությունները կարող են դառնալ նորագույն հետազոտական ուղղությունների համար նախնական նյութ։ Մեր այդ հետազոտությունները մենք փորձում ենք առնչել նաև արտասահմանյան մեր գործընկերների հետ։ Այդ լաբորատորիաներից դուրս եկած մեր շատ ուսանողներ այսօր հաջողությամբ աշխատում են Գերմանիայում, Իտալիայում, Ավստրիայում, Լեհաստանում, որոնց հետ մենք մշտական կապի մեջ ենք։ Մենք մտածում ենք նաև այդ լաբորատորիայի համատեղ հետազոտություններ իրականացնել նաև Լիոնի համալսարանի հետ, այնտեղ մեր հայտնի գործընկերոջ, որը ժամանակին նաև այդ լաբորատորիայի ղեկավարն էր, պրոֆեսոր Ֆաբրիս Վալիի հետ։ Ծրագրերը շատ են, և կարծում եմ, որ այդ ծրագրերի իրականացման հեռանկարները լիովին իրական են։ Մենք մեր ծրագրերում ակտիվորեն ներառում ենք ուսանողներին։ Այսօր մեր ուսանողների մասնակցությամբ ներկայացրել ենք նոր սարքի ձեռքբերման գրանտ, և մենք հույս ունենք այդ ձեռքբերումներով տվյալ լաբորատորիան հարստացնել նոր սարքերով,